Այն ինչ որ ասեցի, այդտեղ կրկնվելու բան չկա։ Հիմա աշխատում ենք, պիտի գնամ շարունակեմ աշխատեմ։ Հիմա այդ որոշումը, որ ընդունվել է, մի օրում չի ընդունվել, գիտեք, պետության որոշումներն էլ մի օրում չեն կարա փոխվեն եւ այլն։ Հիմա էսա մնացած բոլոր ինչ պրոբլեմ դուք հարց բարձրացրիք, դրանք նորություն չէին իմ համար։ Ու այս աշխատանքները, որ տանում ենք, իրականում ավելի շուտ ենք սկսել, քան փաստացի դուք պրոբլեմի եք հանդիպել, բնականաբար պրոբլեմ հանդիպելուց հետո ավելի կոնկրետ հանդիպումներ ենք ունեցել, քննարկումներ կա, ավել բան չեմ կարող ասել, որովհետև եթե ես ասեմ, դա կվնասի ձեզ, ինձ, պետությանը, որովհետև եթե մենք ինչ-որ բան ենք խոսում, այդ խոսակցության մասին ինչ-որ բան ես հրապարակեմ, այդ եթե ես իմանայի դա կօգնի, կասեի, հաստատ չի օգնի, հաստատ չի օգնի։ Բայց դրական շարժ տեսնում եք դուք, կա դրական շարժ։ Ես ասեցի, որ դե հիմա բաներ եք ինձ հարցնում, եկեք ընենց արեք, թողեմ ձեր հարց, թողեք ձեր հարցը կարենամ լուծել։ Ասում եմ ձեզնից շուտ եմ սկսել։ Ժողովուրդ ջան, ձեզնից շուտ եմ սկսել զբաղվել։ Ձեզնից հավասար, չեմ ասում ավելի շատ, ձեզ հավասար մտահոգ եմ այդ հարցով։ Հավատացեք, պրոբլեմները, որ դրանից կարան առաջանան, ավելի մեծ են, քան ձեր անձնական ամեն մեկի պրոբլեմն է։ Հիմա այս մասով ավել բան ասելը գործին կխանգարի, ընդ որում, եթե ձեր դեպքում կխանգարի անձնական ընտանիքի եկամուտ, աշխատանք եւ այլն, իմ դեպքում պետության հարցերին կխանգարի։ Հետեւաբար թույլ տվեք, այսքանով սահմանափակվեմ, ավել բան չասեմ ձեզ, դրա փոխարեն Մյուս երկրների դեպքում 3 օրվա ընթացքում հարցը լուծվում է։ Այդպես չի, այդպես չի, այդպես չի։ Ախր չէ, ախր այդպես չի, ժողովուրդ ջան, չի լուծվել։ Ժողովուրդ, լավ եք էլի։ Ռուսական կողմից դրական ազդակ կա, թե չկա։ Մի հատ դա ասեք։ Հարց եմ տալիս, պարոն Պապյան։ Կա, դրական շարժ կա։ Փափուկ բարձ են դնում, եթե Ժողովուրդ, լուծումը, Ղազախստանի օրինակով։ Լուծումը Ղազախստանում չի։ Լուծումը Ղազախստանում չի, լուծումը Հայաստանում չի, լուծումը Ղրղզստանում չի։ Չէ, ես այլ բան եմ հարցնում, Ղազախստանում Իսկ ո՞վ է ասել, որ այս մարդկանց ասածը ձեզ է։ Դե ժողովուրդ ջան, ասում եմ, ես էլ ասում եմ, որ կանոնը բոլորի հանդեպ է, եւ եթե ինչ որ լուծում լինի, իմ կարծիքով բոլորի հանդեպ կլինի։ Չի կարող լինել։ Ղազախստանի հետ նույն օրինակով լուծվի Ռուսաստանի հետ։ Իսկ այս պարագայում, եթե հիմա սենց իրավիճակ ունենք, կներեք, այս պարագայում սենց իրավիճակ ունենք, որ բեռնափոխադրում չեն կարողանում իրականացնենք, վարորդների ու ֆիրմաների, չգիտեմ, վարորդները չեն կարողանում քշեն, դեպորտ են եղել, ֆիրմաներն էլ մեքենաները կանգնած են։ Այս պարագայում ասում ենք պետքա սպասենք։ Իսկ ինչ ուղղություն կտաք, ինչ խորհուրդ կտաք, ոնց վարվեն մարդիկ։ Այսինքն ֆիրմաները աշխատում են, հա, ԱԶ-ներն ա, ՍՊ-ներն ա, մարդիկ վարորդներն էլ իրանց աշխատատեղերը կորցրել են, ինչ անեն։ Այդ բեռնափոխադրումը ոնց իրականացնեն։ Բոլոր հարցերի պատասխանը էս է։ Հա, սպասենք, որովհետև աշխատում ենք իրաց։ Սպասում ենք, սպասում ենք անորոշ ժամանակ, Ժողովուրդ ջան, կներեք վերջացնեմ, էլի։ Անորոշ ժամանակահատվածով սպասում ենք հիմա։ Ու ընթացք կա։ Մենք ընդունում ենք ձեր ասածը, եթե բարի ընթացք կա, դուրս եկավ այդպես, որ բարի ընթացք կա։ Ժողովուրդ, այսքան մի հատ բան ասեմ, թեման շատ, շատ, չէ, չէ, կներեք, բայց կարևոր բան եմ ասում, կարևոր բան եմ ասում, քո հարցի հետ կապ ունի, կարևոր բան ունի։ Էս էլ ասեմ ու ձեր թույլտվությամբ գնամ։ Ժողովուրդ, պետքա հիմա, եկեք, եկեք, նայեք, նայեք, հիմա հարցը գտնվում է, մենք որպես կառավարություն, ասում եմ, այդ պրոբլեմի խորության, դժվարության, բարդության մասին եւ հետևանքների մասին մեր պատկերացումները ամենայն հարգանքով, կներեք, տղեկ, մի 100 անգամ ավելի շատ է, քան ամեն մեկը ձեր մասով գիտեք։ Սա մեկ։ Հիմա մի հատ բան ասեմ, աթեմ։ Խոսում ենք այդ խոսակցության մեջ մի հատ կարևոր բան կա, այստեղ կավարտեմ։ Դրական ազդակից հարցրեցին, ասում եմ, կա դրական ազդակ։ Եկեք մնացածը թողեք գնանք աշխատենք։ Հա, հա։ Հիմա խնդիրները առաջանում, թողեք վերջացնեմ, էլի նոր ձեզ լսում եմ, պարոն Բաբյան։ Խնդիրները առաջանում, օրինակ, այս նույն մարդիկ բոլորը ստեղ այդ մեքենաները, հա, ձեռք են բերում վարկով։ Այդ նույն մեքենաները ծախսերը այդ հոգում են, ինչ նաև վարկերով։ Հիմա անորոշ ժամանակ սպասում ենք։ Մի հատ խնդիր է գալու, առաջանալու են հենց որ ոչ մեկ չի կարողանալու այդ վարկը մուծի։ Այդ ժամանակ ինչ ենք անում։ Ես քո խնդիրը մենք խնդիրները ինչ ենք անում։ Հարգում ենք, սպասում ենք ձեր գործողությունները, պետությունը, բայց խնդրում եմ, պետությունն ու մտածեք, հասկանաք, վարկը մենք 3 ամիս, 4 ամիս հետո որտեղից պետությունը աշխատելու փակենք, պարոն Բաբայան։ Պետությունը ես ու դու ենք։ Ես հասկանում եմ, դուք հիմա մտածեք մեր մասին, մենք ձեր մասին մտածում ենք, մենք մեր մասին, բոլորիս մասին մենք պետությունը ես ու դու ենք, բոլորս ենք։ Օգնեք այդ վարկերը հարցը ոնց է կարգավորվում, սառեցնեն վարկերը։ Ես այդ չեմ կարող հիմա խոսքանալ, որտեվ իմ այս պահին այդ հարցին էլ եկեք հիմա անդրադառնանք, որովհետև 4 ամիս, 3 ամիս հետո այս նույն մարդիկ ու պլյուս ավելի շատ ձեռնարկատերեր, հա, այդ խնդրին առաջանալու են այս պահին։ Ես հույս ունեմ, որ ավելի շուտ է լուծվելու այդ հարցը հիմա։ Բա որ չլուծվեց, Օրվա գցել են տեղը դա։ Ժողովուրդ ջան։ Հիմա մեր 3 ամիս է տևելու, թե 3 օր, թե 5 օր։ Նախ չէ, չէ, չէ։ Չի այդպես չի լուծվել։ Այդպես չի լուծվել։ Պարոն Պապա։ Այդ իրանց մեր ակցիաները շարունակվելու է, հա։ Արա, ձերն է։ Իսկ դուք տեսնում եք, որ մեր ակցիան օգնում է ձեր գործը։ Չէ, չէ։ Որովհետև, անկեղծ որ ասեմ, քո ակցիան անեիր չանեիր, նույն ջանքով, նույն էնտուզիազմով առավոտից իրիկուն նույն կերպ կպած էի լինելու, այս հարցը լուծելու։ Մի բան հաշվի առեք, մի բան հաշվի առեք։ Վաղը Մոսկվայում ԵԱՏՄ-ի նիստ է։ Չէ, մեզանից մարդ գնում է մեր Մեր բոլոր նիստերին էլ գնացել է, խոսացվել է, մասնակցվել է։ Ժողովուրդ ջան, մի բան ասեմ, մի բան ասեմ, մի բան ասեմ ու ձեր թույլտվությամբ գնամ, էլի։ Ես նայեք, չէ, չէ, հիմա սենց որ կանգնենք, կարող է 100 ժամ խոսեմ։ Ճիշտ եք ասում։ Ես տեսել եմ դուք ստեղ կանգնած եք։ Այդ կողմով էլ եկել եմ, որովհետև խոստացել էի ձեր հանդիպեի։ Հիմա մենք կարանք նստենք, ժողովուրդ ջան, 2 ժամ, 3 ժամ, 4 ժամ խոսանք, պրոբլեմ չունեմ, բայց ավելի արդյունավետ է թողեք հիմա ես գնամ։ Այս հարցով զբաղվեմ, քան թե սրանից Մենք ընդունում ենք ձեր ասածը։ Մենք ուզում ենք ասել, որ սրանով մեր ակցիան չի եզրափակվում։ Ուրեմն դուք իրավունք ունեք։ ԵԱՏՄ-ի նիստից հետո երկուշաբթի նորից դրական պատասխան ենք ուզում լսենք գանք ստեղ։ Երկուշաբթի ձեզանից ինչ որ մի բան։ Չէ, մենք ուրեմն ճանապարհներից բռնած բերելու ենք կոլապսի։ Հենց նորություն ունեցա։ Սահմաններից բերելու ենք կոլապսի։ Ես ինչ, ես կոմունիկացիայի մասով բան չունեմ, ժողովուրդ, նորություն որ եղավ, այս լեն ու բոլ աշխարհում կիրակի էլ լինի, երկուշաբթի էլ լինի, առավոտ լինի, երեկո լինի, ես ձեզ դրա մասին տեղյակ կպահեմ։ Մենք էլ ուզում ենք, որ կառավարությունն էլ իմանա, որ մենք այդ ամեն ինչը անելու ենք։ Կառավարությունը գիտի, ժողովուրդ։ Չէ, որ այդ ամեն ինչը անելու ենք, ճանապարհների փակումներից բռնած։ Պարոն Պապյան, մի հատ հարց։ Ժողովուրդ ջան, դուք Ստեղից էլ դեպորտան են պրծնենք։ Էս բոլոր այն ինչ որ օրենքով նախատեսված է, ես ոչ միայն խնդիր չկա, այլ նաև ես դրա ջատագովն եմ, պաշտպանն եմ, դրա ես էլ այսինքն Մեզի չմոռանանք, որ երկուշաբթի հանդիպում։